կարելի ասել սկսում ենք մեր տնից, ոսկեպարից։ Հասցե, որը ժողովրդավարական համախմբում կուսակցության քաղաքական գործունեության մեջ խորհրդանշական դեր ունի։ Այստեղ են ամբողջացել կուսակցության վարչապետի թեկնածու Սուրեն Պետրոսյանի քաղաքական դաշտը առողջացնելու նպատակները։ Մարդը որ եկավ ասես գնալու ենք Ռուսաստան փրկվենք, գնալու ենք Եվրոպա փրկվենք, հենց այդպես բառասից իմացի սուտ է ասում։ Իրական լուծումը պետք է ձևավորվի երկրի ներսում, պնդում է քաղաքական ուժն ու շարունակում Քարոզարշավը, նոյեմբերյանից Կիրանց, ապա Գյումրի, Չարենցավան։ Բավականին լուսավոր ժպիտներ են մարդկանց աչքերում ու դեմքին հայտնվում, երբ տեսնում են երիտասարդ ներկայացուցիչներ, իմիջիայլոց նշեմ նաև, չնայած երիտասարդությանը, մեր թիմում առաջին տասնյակում, 20-յակում ներառված մարդիկ բոլորը իրենց ոլորտներում կայացած փորձառություն ունեցող մարդիկ ու մասնագետներ են։ Ու այսպես 10-ից ավելի քաղաք ու գյուղ ժողովրդավարական համախմբումը ընտրողներին ներկայացնում է սեփական ծրագիրը հայկական պետության տեսլականը։ Մեր նպատակը հայկական պետության ձևավորումն է, որի հիմքում ընկած կլինի համահայկականությունը։ Այդ ճանապարհին առաջին քայլը անհրաժեշտ ոչ բավարար ընդդիմափոխությունն է, այսինքն այլընտրանքի ձևավորումը, որին նոր պետք է հաջորդի իշխանափոխությունը, որից հետո արդեն նոր սկիզբը կդրվի հայկական պետության ձևավորման։ Պետրոսյանի համոզմամբ խոսքը միայն նոր դեմքերի մասին չէ, պնդում է, անհրաժեշտ է ամբողջությամբ նոր քաղաքական մտածողություն, ռազմավարություն, արժեհամակարգ ու օրակարգ։ Քարոզարշավի ընթացքում քաղաքացիների բարձրացրած հարցերից գլխավորն ըստ թեկնածուի անվտանգությունն ու ապագայի անորոշությունն է։ Սոցիալական խնդիրներից զատ մարդկանց ամենաշատը մտահոգում է վաղվա օրը։ Այդ հսկայական անորոշությունը մարդկանց ամենաշատը տագնապի մեջ պահող երևույթն է։ Եվ այստեղ ամեն ինչ բխում է անվտանգությունից եւ մարդիկ էլ հասարակությունը այսօր իրականում այլևս շատ հոգնել է այդ միայն քննադատական օրակարգից։ Կուսակցության վարչապետի թեկնածուի խոսքով առողջ արտաքին քաղաքականության հիմքում նախ պետք է լինի ներքին առողջացումը։ Մենք մի կործանարար միֆ եւ պատրանք ունենք, որից եթե չձերբազատվենք, մենք միշտ մնալու ենք այն իրավիճակում, որում եղել ենք այսքան տարիներ։ Դա հպատակային քաղաքականության եւ հպատակային մտածողության ձերբազատումն է։ Բոլորը բացառապես կարողացել են գտնել ճանապարհներ եւ լուծումներ միայն այն պարագայում, երբ կարողացել են հաղթահարել քաղաքական մանկամտությունը։ Քարոզարշավի ավարտին վարչապետի թեկնածուն ընտրողներին կոչ արեց դուրս գալ վատի ու վատագույնի միջև ընտրության տրամաբանությունից, վստահեցնելով, որ իրենց քաղաքական ուժը փորձում է ձևավորել իր բնորոշմամբ նոր որակի քաղաքական այլընտրանք։ Ընտրելով համար 14-ը ժողովրդավարական համախմբումը հավատացած եղեք, որ դուք արդեն իսկ ազատված եք այդ կապանքներից եւ դուք անմիջական մասնակիցն եք դառնում հայկական պետության ձևավորման բարդ, բայց նաեւ պատասխանատու եւ պատվաբեր աշխատանքին։ Վոլոդիա Մուշեղյան, Էդգար Դավթյան, լուրեր։